ինչպես կգնահատեք ոստիկանության գործողությունները այսօր տեղի ունեցած բողոքի ակցիայի ընթացքում, ինչպես գիտենք նաև բիրտ ուժ է կիրառվել նաև պատգամավորների նկատմամբ։ Այն ինչ որ այսօր սրա նախորդող օրերին իրականացրել է ոստիկանությունը, հստակ կարող ենք ասել, որ սա այլևս ոստիկանություն չի, սա կազմակերպված հանցավոր մի խումբ է, որը ղեկավարվում է հանցագործ մարդկանց կողմից, և այն ինչ իրականացում է այսօր օրինականության, երկրի սահմանադրության և օրենքների հետ որևէ կապ և առնչություն չունի։ Լկտության աշճանը հասել է պահվասկային աշճանի, որ այսօր առավոտյան ոստիկանության մի խումբ կազմակերպված հանցագործ խումբ փորձեր անումուտ գործել Սիմոն Վրացյան կենտրոն, ներման ենթարկել մարդկանց։ Իհարկե մենք թույլ չտվեցինք մուտ գործել Կուսակցյան կենտրոնական գրասենյակ, բայց իրենք բիրտ ուժի գործադրման ներման ենթարկեցին Գերագույն Արմի նախագահ Աշոտ Սիմանյանին, ազգային ժողովի պատգամավոր, ինչպես նաև մի շարք այլ քաղաքացիների։ Սա հանցագործություն է, պարզապես ուզում եմ, որ արձանագրենք, որը անպատասխան և անպատիժ չի մնալու։ Ոստիկանությունը պետք է հասկանա, որ իրենք կատարում են ոչ թե ցեղասպանության հանցագից, հանցագործ Նիկոլ Փաշինյանի հրահանգները, այլ ուղիղ Իլյամ Ալիևի հրահանգները, և այս պարագայում Նիկոլ Փաշինյանը Ալիևի հրահանգներն է փոխանցում նրանք, և որքան էլ այլևս զարմանալի չի, իրենք սիրով դա կատարում են։ Տարածել եք հայտարարություն, ինչպես նաև նշել է Արամ Վարդևանյանը, որ հաղորդագրությունը ներկայացրել։ Ուրիշ ինչ քայլեր եք պատրաստվում ձեռնարկել։ Փաստաբանները հաղորդում տվել են հանցագործության մասին դատախազություն, միջազգային կառույցներին տեղյակ պահվել է, այստեղ հստակ պետք է արձանագրել այն երկակի ստանդարտները, որ կիրառվում են միջազգային կազմակերպությունների կողմից, ովքեր անընդհատ խոսում են Հայաստանի ժողովրդավարության, ժողովրդավարության բաստիոն, այս պահին ըստ էության իրենք կույրեն, այս ամեն ինչը չտեսնելու են տալիս, և սա է ժողովրդավարության մասին իրենց պատկերացումները, որը ևս պետք է արձանագրել։ Իսկ Աշոտ Սիմոնյանը վնասվածքներ ստացել է։ Որոշակի վնասվածքներ ստացել է, բայց ի պատիվ իրեն այն 30 կազմակերպված հանցագործների խումբը միայնակ կարողացել է դիմադրել, և դու դա տեսել եք, որևէ լուրջ էական վնասվածք չունի, չնայած իրեն կամուն։ Ինչ նկատմամբ այդքան ագրեսիվ, այսինքն նախ տեղյակ էին, որ պատգամավոր են։ Իհարկե տեղյակ են, այդ նույն մարդիկ դիմադրության շարժման օրերից ամեն շատ լավ ճանաչում էին, շատ հստակ է եղել ցուցումը, նաև Աշոտ Սիմոնյանի դերակատարությունը մեր կազմակերպական աշխատանքների կուսակցության մեջ, այս ամեն ինչ եղել է հստակ հրահանգ իրենց կողմից կազմակերպված։ Փորձում էին մտնեին, որ մարդ բերման ենթարկեին, որտեղ այդ ընթացքում երիտասարդներից որոշները մտել էին գրասենյակ։ Շարժումը ակտիվորեն դաշնակցության հետ են կապում, այս առումով ինչ կարող եք ասել։ Ասում են, բոլոր ամբողջ ռեսուրսները ձերն է, իշխանական քարոզչա մեքենան հենց սկզբից այդ թեզը պտտած։ Դաշնակցությունը, այո, իր ամբողջ ուժերով ներգրաված է շարժման մեջ, և ամեն ինչ անելու է, որ այս շարժումը հաջողվի։ Մենք այս շարժման ամբողջական աջակիցն ենք, սրբազանի կողքը կանգնած ենք, և մեր հնարավորություններով շարունակել ենք պայքարը, և այս բոլոր բռնությունները որևէ կերպ չեն կարող դաշնակցությանը հետ պահել, այս պայքարից ընդհակառակ։ Սա մեզ ստիպում է, որ ավելի կտրուկ, ավելի վճռական, ավելի հետևողական լինենք մեր պահանջների մեջ, և շարունակելու ենք։ Ես կոչ կանեմ նաև բոլոր այն քաղաքական ուժերը, անհատները, գործիչները, ովքեր ես ընթացքում իրենց աջակցությանն հայտնել շարժմանը, իրենք ևս չնայած բազմաթիվ ուժեր այս օրերին փողոցում են, ավելի ամբողջ ծավալով ներգրավեն, որովհետև սրբազան պայքարը
այլ ընտրանք եւ այլ ճանապարհ չունի, պետք է հասցնենք իր հաղթական ավարտը։ Իսկ ուժի գործադրումը, պարոն Սաղաթելյան, դուք ինչպես եք, այսպես ասած, ձեր կարծիքով ինչու է ոստիկանությունը բիրտ ուժ գործադրում։ Տեսախցիկները ֆիքսեցին, որ ոստիկանությունը բերման է ենթարկում նաեւ այն քաղաքացիներին, որոնք Մայթեզրին ուղակի կանգնած են եւ գրեթե ակցիայի հետ կապ չունեն։ Տեսեք, դա պայմանավորված է նաեւ Նիկոլ Փաշինյանի հիստերիկայով, ակնհայտ է, որ ցայտնոտի մեջ են։ Դժբախտաբար ոստիկանությունը շարունակում է ծառայել այդ հանցագործին եւ կատարել նրա ապօրինի հրահանգները, փորձում են ճնշել, բռնություն գործադրել եւ որպեսզի համաժողովրդական ստեղծել վախի մթնոլորտ, որպեսզի շարժումը չհաջողի, մարդիկ վախենան փողոց դուրս գալ, բայց ի հեճուկս իրենց ընդհակառակը տեսնում եք, որ մարդիկ դուրս են գալիս, պայքարում են, նաև Արցախ հայերի նկատմամբ էս համատարած բռնությունները, բանտարկությունները անում են հենց այդ նպատակով, որպեսզի վախեցնեն մարդկանց դուրս գալու փողոց եւ պայքարի։ Ազդանշան տվողին էլ տեսանք, որ գլխի վնասվածքունի հիվանդանություն է գտնվում, սա ինչով կբացատրեք, այսինքն մարդիկ ազատ կամ արտահայտության իրավունք չունեն, թեպետ ազդանշանը միջոց։ Սա Նիկոլ Փաշինյանի ժողովրդավարական Հայաստանի պատկերն է։ Ակնհայտ է, այս տիպի, այս ծավալի ապօրինություններ եւ քայլեր, գործողություններ, սրանք այլևս նորից են կրկնում։ Ոստիկանություն չեն, սրանք կազմակերպված հանցավոր խումբ են։ Ունի ներքին զորքերի հրամանատար ունեն Հայդ Բաբայան, եթե չեմ սխալվում, օրեր առաջ գեներալ-մայորի կոչում է ստացել, պետք է հասկանա, ինքը ստացել է իր ծառայությունների համար, բայց պետք է հասկանա, որ ստացել է այդ կոչումը Ալիևի կողմից, որտեղ այս ժողովրդին ճնշելը ու երկիրը հանձնելը, դա բացառապես Ալիևի եւ Բաքվի ցանկությունն է, որ այսօրվա ոստիկանության միջոցով փորձում են իրականացնել։ Նիկոլ Փաշինյանը, բացի այս Ենիչերիների խմբից, այլ հենարան Հայաստանում չունի։ Եթե սրանք այս խմբով, այս հանցագործների խմբով փորձելու են, այնտեղ ոստիկանապետ ունեն Արամ Հարությունյան, որ պատերի տակի մասը աշկերտ նայում ուրիշ բան ասում, բայց պատերի տակ ուրիշ բան ախոսում, Վահե Ղազարյան եւ մնացածը, բոլորը պատասխանատվություն են կրում այս հանցագործությունների համար, ու ամենակարևորը, ստեղ ընդդիմության իշխանության հարց չի։ Իրենք օգնում են, որ Նիկոլ Փաշինյանը շարունակի հանձնել մեր երկիրը։ Եվ քանի որ արդեն հայտնի է վարչապետի տեխնատունովը եւ նաեւ Բաքրաս Սրբազանը հենց հարտակիցել ասել էր, որ ուժերի հետ խորհրդարանական քննարկում է այդ անվստահության հարցը, այդ մասով ինչ կա, ԿՊԱ-ներ կան, որ արձագանքում են, այսինքն աշխատանք տարվում է ԿՊԱ-ների հետ։ Այդ մասով խնդրում եմ բոլոր հարցերը պետք է ուղղել Սրբազանին։ Մենք մտածում ենք, որ բոլոր հարցերը հնարավոր է լուծել բացառապես ժողովրդի կամքի թելադրանքով։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի ժողովրդի կամքը պարտադրենք, իսկ դա դրսևորելու միակ ճանապարհը Երևանի եւ Հայաստանի տարբեր հրապարակներում եւ փողոցներում է։ Սրանք պետք է տեսնեն ժողովրդի ուժը եւ ճնշումը։ Տեսեք, ասում եք ժողովրդի կամքը, բայց Նիկոլ Փաշինյանն էլ, հա, այդ ճանապարհով հրապարակում էլ իրեն էլ գոռում էին վարչապետ եւ այլը, ու հետևանքները տեսան, այսինքն այստեղ քաղաքական ուժերն էլ պիտի մեծ դերակատարություն ունենան։ Քաղաքական ուժերը անշուշտ մեծ դերակատարում ունենալու են, բայց քաղաքական ուժերը շատ հստակ, գիտեք, այդ հանդիպման ժամանակ հայտարարել են, որ կա ընդհանուր համախոհություն Սրբազանին պաշտպանելու իմաստով։ Բնականաբար քաղաքական ուժերը այս ամեն ինչի համար պատասխանատվություն կրում են, կարելու են եւ խնդիրները լուծվելու են նաեւ քաղաքական ուժերի միջոցով եւ ճանապարհով, բայց մենք հստակ ասել ենք, որ սա մեկ կուսակցության պայքար չէ, մեկ ուժի պայքար չէ եւ անցումային հաշտության կառավարությունը, այո, պետք է լինի համախմբման կառավարություն, այլ ոչ թե մեկ ուժի կամ մեկ գործիչ։ Սաղաթելյան, դուք կենտրոնացած եք այս շարժման վրա եւ Երևանից մեղադրանքները այդ ուղությամբ են հնչում, որ երկրում տեղի ունեցել աղետ, իսկ դուք շարժումն եք առաջ մղում, այս մասին ինչ կասեք։ Շարժումը այդ աղետը կանխելու համար, այս մարդը մեր երկրի գլխին այնքան աղետներ է բերել եւ բերում, եւ հենց այդ աղետները կանխելու համար պետք է շարժումը հաջողի, որպեսզի նոր աղետներ չունենանք։ Իսկ
ուղղությամբ Հայաստան խմբակցությունը աշխատանքներ տանում է։ Դուք Հայաստան խմբակցության падգամավորներին արդեն 40-որ տեսնում եք հողոցներում պայքարի մեջ առաջին գծում եւ դա շատ բնական է։ Ինչ շարժումը շատ հստակ հայտարել է, մենք նաև մեր պատրաստակամությունը ցանկացած հարցով, սկսած հումանիտար եւ այլ, մենք մեր ժողովրդի կողքին ենք, բայց կրկին պետությունը պետք է չխուսափի պարտականությունից եւ դա թողի զուտ կամավորական հիմունքների վրա։ Քանի որ շողանում հայրենիքի, բայց մենք տեսանք, որ արձանագրությունը ստորագրված է, հենասյուները տեղադրված են կիրանցում ոչ միայն դիրքերում, այլ արդեն նաև գյուղի մեջ։ Հիմա Կավուշը անուն հայրենիքի ինչ պիտի անի, այսինքն կա արդեն հնարավորություն կանխել օրինակ ադրբեջանցիների փուլային մուտքը, անցումային մուտքը, որտեղ դիրքերում կան, բայց գյուղի ներսում երեկվա դրությամբ չկա։ Բոլոր հնարավորությունները կան, եթե այս հանձնողների կառավարությունից ազատվենք, երեսընթացը կանխենք։ Վստահեցնում եմ ձեզ, այդ հնարավորությունները կան։ Եթե չկարողանանք, շարունակելու ենք հանձնման գործընթացը։ Վերջի հարց։ Հայտնյան, 2022 թվականին, երբ Կրկին փողոցում մարդիկ բողոքի ակցիա էին իրականացնում, այդ ժամանակ էլ էր ոստիկանությունը Բիրտուշ կիրառում։ Հիմա 2 տարի անց, երբ այդ հայացք է գցում ոստիկանության գործողություններին, որևէ, այսպես ասած, փոփոխություն տեսնում եք, թե ոչ, քանի որ նշվում է, որ լայնամասշտաբ բարեփոխումներ են ընթանում ոստիկանությունում։ Լայնամասշտաբ բարեփոխումների արդյունքում իրենք դարձել են ավելի լկտի, ավելի սանձարձակ և ավելի անօրինական։ Այդ է եղել լայնամասշտաբ բարեփոխումների արդյունքը, որտեղ այն ինչ որ կատարվում է, դա նորից եմ կրկնում, սահմանադրության օրենքների այս ամեն ինչ հետ որևէ կապ և առնչություն չունի, սա կազմակերպված հանցավոր խումբ է ոստիկանական հակուստներով։ Երեք ասում էին խաղաղ են տրամադրված, ոստիկանությունն ասում էր իրենք խաղաղ են տրամադրված։ Դուք տեսնում եք, դուք տեսնում եք իրենց գործողությունները ձեր աչքի առջև է, դուք նաև տեսել եք երեկվա մեր կոչը ոստիկանությանը, որ մի արեք այդ ամեն ինչ, որտեղ իրոք խաղաղ անազանգություն են դրսևորում, բայց գիտեք ինչ, ոստիկանությունը ամեն ինչ անում է օրենքից դուրս, ես պետք է հասկանամ, որ մի պահա գալու, որ ես ամեն ինչի պատասխանը ստանալու եմ։ Քաղաքացիներին պետք չի դրդել բռնցքստության, որտեղ ես լեկտուիցիոների մարդկանց վրա հարձակումները համբերության բաժակ։ Շնորհակալություն։